Վրաստանն այս օրվանից համապետական կարանտինի պայմաններում է, արտակարգ դրության պայմաններում հաստատված առանց այդ էլ խիստ սահմանափակումներն էլ ավելի խստացվեցին այն բանից հետո, երբ կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը Վրաստանում սկսեց աճել, երեք այն հատեց 100-ի սահմանագից, այսօր առավոտյան արդեն վարակակիրների թիվն ավելացավ ևս 8-ով։ Վրաստանի վարչապետ Գեորգի Գախարյայի խոսքով համաճարակի տարածումը երկրում չի աջողվում արդյունավետորեն կանխել նախ և առաջ բնակչության մի զգալի մասի անպատասխանատու պահվածքը։ Динамика ինֆիցիրებულების ზრდის, რაოდენობის ზრდის არის შემაშფოთებელი. Վարակակիրների թվի աճի դինամիկան մտահոգիչ է։ Հիմնական օջախներից մեկը Մարնեուլիում եւ Բոլնիսում էր, որտեղ մենք կարանտին հայտարարեցինք տեղայնացնելով վտանգը։ Դրան զուգահեռ, սակայն առկա է կորոնավիրուսի եւս 3 հաստատված դեպք, երբ մեզ չի հաջողվել պարզել վարակի աղբյուրը։ Դրան գումարած առկա է բուժաշխատողի կորոնավիրուսով վարակվելու դեպք։ Քաղաքացիների վերաբերմունքն այս ամենին պարզապես անընդունելի է, մարդկանցից շատերը չեն հասկանում, թե ինչ ռիսկի են ենթարկում իրենց, երբ շարունակում են անել այն ամենն, ինչ անում էին նախկինում, երբ ապրում են սովորական կյանքով։ Կարծում եմ, որ բնակչության մի մասը պարզապես չի ըմբռնում խնդրի լրջությունը, երկու շաբթի երեկոյան Թբիլիսիում հրավիրված ասուլիսի ժամանակ հայտարարում էր վարչապետ Գախարյան։ Այսօրվանից Վրաստանի տարածքում ուժի մեջ մտած սահմանափակումների ցանկը բավական տպավորիչ է։ Վրաստանի ողջ տարածքում դադարեցվում է հասարակական տրանսպորտի, այդ թվում Թբիլիսիի մետրոպոլիտենի աշխատանքը։ Երեկոյան ժամը 9-ից մինչև առավոտյան 6-ը երկրի տարածքում պարետային ժամ է սահմանվում, արգելվում է տանից դուրս գալ, օգտվել անձնական ավտոտրանսպորտից։ Պարետային ժամից դուրս անձնական մեքենաները կարելի է օգտագործել, սակայն դրանց ուղևորների թիվը չպետք է գերազանցի 3-ը։ Որևէ փակ տարածքում բացառությամբ տեղատների և պարենային խանութների ևս չպետք է 3 հոգուց ավելի մարդ հավաքվի։ Բացի այդ, Վրաստանի կառավարության որոշմամբ 70 անձանց թույլատրվում է տանից դուրս գալ կարճ ժամանակով, բացառապես խանութ և դեղատուն գնալու համար։ Այս գործողությունները կյանքի կոչելու համար Վրաստանի իշխանությունները մոբիլիզացրել են երկրի բոլոր ուժային կառույցներին, անգամ համատեղ ոստիկանազինվորական ստորաբաժանումներ ստեղծելով։ Սակարթոլոս Սավրոբից միեր միղեմուլի գադացխոտելեմից պագլևջի։ Վրաստանի տարածքում կարավարության կողմից սահմանված կոշտ սահմանապակումները կյանքի կոչելու նպատակով Վրաստանի ներքին գործերի և պաշտպանության նախարարությունների սպայակազմը անցակետեր է ստեղծել Թբիլիսի, Բաթումի, Քութայիսի, Ռուստավի, Զուգդիդի, Փոթի և Գորի քաղաքների մուտքերի մոտ քաղաքացիների անցուդարձը վերահսկելու նպատակով։ Ռուստավի 2 հեռուստաընկերության եթերում անցած գիշեր հայտարարում էր Վրաստանի պարեկային ոստիկանության հրամանատար Վաշա Սիրադզեն։ Շեգախսենեփ ռոմ սագանգեբում գումարեոբս ռեժիմիս դարգլեվա արմուադգես ադմինիստրացիուլ պաշտ։ Այս օրերին վրացական կառավարության եւս մեկ գլխացավանքը կալանավայրերում կորոնավիրուսի հնարավոր տարածման կանխումն է։ Այդ նպատակով երկրի արդարադատության նախարարությունը դիմել է աննախադեպ Միքայելի, փաստորեն իր աշխատակիցների մի զգալի մասին բանտարկյալների հետ միասին փակելով քրեակատարողական հիմնարկների տարածքում։ Շերչեուլի կնաշվիդաս 80-ի թանամշրոմելի, ռոմելից Գուշին գամոցխադտա Սամսախուշի։ Մենք ընտրել ենք քրեակատարողական ծառայության 780 աշխատակիցների, որոնք ծառայություն են իրականացնում կալանավայրերի տարածքում եւ առաջիկա մի քանի շաբաթներին կմնան աշխատավայրում եւ տուն չեն վերադառնա։ Դա կարելի որպեսի որևէ մեկի մոտ հանկարծ մտավախություն չծագի, թե հսկիչներից կամ տեսուչներից որևէ մեկը կարող է բանտի տարածք կորոնավիրուս ներմուծել, հայտարարում էր Վրաստանի արտարադատության նախարար Թեացուլյանին։ Արց չենդա արց պատիմրեպս արքոնդե թիմիս գանցտարում գարեդան Ռոմելի մե ինսպեկտոր կոնտրոլորի մուախտենս վիրուսիս շետանաս շիգնիտ։